Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեւմտեան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը քննարկալա Հանձնաժողովների հաշվետվությունների պատասխանատվության հարցերը Ամսվա միջոցառումնեն։ Ֆրանսիա պերվի շկոլը անվանակոչվալա դիմադրության շարժման հայազգի հերոս Միսաք Մանուշյանի անունավը։ Մարսավանա փախստականներին կյանքը 1919-ին պատմական կադրերում։ Վանալճում բացահայտվալն քյոհնա կարուսների ավերակն է։ Արցախա կորուստը, հունցնք պատասխան տալու էքուցվա սերունդներին։ Իսրայելատանկը Լիբանան ՄԱԿ-ի խաղապահների աշտարակին իրանաթխալ։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության միջազգային ճանաչումը տասնամյակների կեսատ պայքարի հիշողության քաղաքական ու աշխարհակաղակական ուղենիշներ միջազգային գիտաժողով։ Հոկտեմբերի 16-ին Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական 36-րդ նիստն է իրալ։ Նիստը պետարալ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահտիկինելի Հարությունյանը յուրախոսքում ներկայացնելով հոկտեմբեր ամսին նախատեսվող միջոցառումների մանրամասներ։ Նիստին վախտամած ուշադրություն են դարձվել հանձնաժողովների հաշվետվությունների պատասխանատվության հարցերին։ Նիստին ավարտին քննարկվա նորակարգային ու ընթացիկ հարցեր վերառնչվելիս ելնել ազգային ժողովի աշխատանքների արդյունավետ կազմակերպմանն հետագա քայլերին։ Փարիզամերտ Շանտե Մալաբրի քաղաքին կենտրոնական ավագ շկոլը անվանակոչվալա Միսակ ու Մելնե Մանուշյաների անունը որոշումը միաձայն ընդունվել է Իլ-դե-Ֆրանս ռեգիոնի խորհրդի կողմից։ Սա Ֆրանսիայի պերվի շկոլն ավերեկրում է հայազգի հերոսին անունը։ Անվանակոչման առողջության վախտը ներկայացվում Մանուշյանի հերոսական կերպարն այրան պայքարի կարևորությունը երիտասարդ ցերեկին հետի։ Հանդիսությանը մասնակցան ֆրանսիական ու հայկական իշխանությունների ներկայացուցիչներ, Էթվում Արևելյան Հայաստանի Հանրապետության դեսման Հասմիկ Տոլմաջյանը, ով երախտագիտությունը հայտնել նախաձեռնության հետ ընդգծել Մանուշյանի նշանակությունը հայ-ֆրանսիական բարեկամության խորհրդանիշի ու ֆրանսիացի երիտասարդության ոգեշնչման հետ։ Հանդիսությունը պրծալ աշկոլիսաների կողմից Շարլ Ազնավուրի երգերի կատարումներով։ 1919 թվականի մայիսի մարսավան արված լուսանկարը նշանցատամ հայու հնարավոր նաև թուրքական անձվերու երեխաներին հետ բուրդն վերցնում տոն տանելի ու որբերին հետի հագուստ կարելի նպատակապ։ Լուսանկարը մրվացող դեմքերը ծածկած կանայք Կարին Ինին նաև Մահմեդակ անտառած հայր, կնանոց մի քանի գծավոր վերմակն է բնորոշեն մարսավանի շրջանին։ Մարսավանը պատմական փոքր հայքի մարզվանի գավառի կենտրոնը հայտի է նաև որպես պոնտական Փազեմոն իլալամի շարք անվանումներով Մերսիվու Նեապոլիս։ Պատմականորեն կարևոր բնակավայր այլալ շտեղ բյուզանդական հայազգի կայսր Հովանես Չմշկիկը հաղթալա բուլղարներին։ 1915 թվականի մեծ եղերնի ու 1855 թվականի կոտորածներին վախտը քաղաքի հայ բնակությունը տուժալա, շատերը սպանվալ կամ ցիրուցանել էր։ Վանալճում իլաս երաշտ ինդերդան ջրի մակարդակի զգալի չեսման արդյունքում բիտլիս ափերին ջրին տակին թաքնված պատմական կարուսներին ավերակն է նորից տասանելի ընտարալ։ Ջերմաստիճանի պիցրացումնա տեղումների նվազումը հանգեցրալն լճի նահանջին վերի արդյունքում նախկինում ջրին տակի մնացած շինությունը սկսալն երևալը լճի ափը մերձ հատվածներում։ Վավերագրական ֆիլմերի ռեժիսոր ու ստորջրյա հետազոտող Թասին Ջեյլանու իրան թիմը իրեք օր շարունակ իրականացրալն սուզում նոսունաս ելավ ու նկարահանելավ բիտլիսա շրջանում հայտնաբերված ես պատմական կարուսներին ավերակ։ Ջեյլանի խոսքով իրաց նկարահանած կառույցներն հիմնականում կառուցված են քարերից, ունի մխլակ ու ջրսենյակն ու միացված է միմյանց հետ, ինչը խոսում է մշակութային ու ճարտարապետական բարդությունների մասին։ Այս հայտնագործությունը նշվում վրես կառույցներին Կարին Պատկանին Վանում ու շրջակայքում նախկինում ապրած հայ բնակչությանը։ Սուզումներին վերջին օրը մուք հայտնաբերանք մխելա հնագիտական իրեր, անոտն է, ամֆորաների կտորներ ու դաժը կանոնավոր կտրած քարից պատրաստված տարածքն է։ Տարածքում ուշադրություն ընգրավալ նաև սյուները վերկարին պատկանին տարբեր ժամանակաշրջաների։ Այս գտածոնն անհրաժեշտ է մանրակրկի ուսումնասիրել հասկանալի հետի թավեր ժամանակաշրջանին պատկանում տրանք իվիլ ցրալա Ջեյլանը։ Վանոյրան շրջակայքը հանդիսանել է սիրելար հայկական մշակույթի պատմության կարևոր կենտրոնները մին ու այս բացահայտումներն թեզա լույսն սփռալ հայերի ներկայության ու իրենց կերտած մշակույթին երանես տարածաշրջանում։ 18 կհամարձակվին էքուցվա սերունդներին ռչին անկեղծորեն խոստովանին վերինելավ արցախահայության անվտանգության ու ազատության երաշխավոր կրեց ցալչունք մեր պատմական առաքելությունը անինք։ Կրլանուք իսկականից խոստովանին վեր մեր անտարբերությամբ ու անկարողությամբ արցախը ճշնամուն հզնելա ոչ միայն առաջնք մեր պարտքը, այլև կոտրալնք մեր ազգային արժանապատվությունը։ Սոր վեր հայրենիքի մի հատված կորսվածակ կարինք հալամ հայ կոչվինք, եթե չձեռնարկինք որևէ քայլ այն վերադարձնելի հետի։ Մինչև Արցախը չազատագրինք ու չվերամիավորինք մեր հայրենիքին, ոնինք արդյոք բարոյական իրավունք կրելի հայի անունը ու պաշտպանելի էներժեքն են վերդարը շարունակ իրալ են մեր ինքնության հիմնասյունը։ Էքուցվա սերունդը մեզ անխուսափելիորեն փորձելուն պատասխանատվության կանչին հրցնելավ թախե, որպես ժողովրդի հենասյուն մունք հուվեր պիտի ինեինք ուժեղ ու տոկուն, հանձնալնք մեր հողերը թշնամուն պայքարի փոխարեն։ Պատրաստ ենք քինեն առերես վինք յուրանց խոստովանելա վեր յուրանց ժառանգությունը կուրցրալնք, ունեցանք ոչ թե հաղթողի, այլ պարտվածի դիրքեր։
Արդյոք ազնվությունն կունենալու ընդունիք վեր մեր սխալներավ, անվճռականության բուձախողումներավ, թույլ ենք տվալ թուլացնել ոչ միայն հայրենիքի սահմանն, այլև մեր ազգային պատիվը։ Իսրայելը բանակը գնդակոծալա Լիբանանում ՄԱԿ-ի խաղապահ առաքելության դիրքերը, սրա մասին հայտնան առաքելությունը։ Նշում ավելի իսրայելական տանկը գնդակոծալա Լիբանանում ՄԱԿ-ի ժամանակավոր ուժերի դիտորդական աշտարակը։ Քվարկիլա քաղաքից ոչ հեռու։ Ավելի վաղ խաղապահ առաքելության օբյեկտն են գնդակոծված ելնել երկու զինծառայով վիրավորվալուն։ UNAFA-ի տվյալներով տանկը աշտարակին վնասահսցրալ, ինչպես նաև ոչնչացրալ տրայնյան տեղադրված երկու տեսազայնագրող սարք։ Առաքելությունը կատարվածը անվանան խաղապահների դիրքերի հերթական ուղու ամենայն հավանականությամբ մի տումնավոր գնդակոծում։ Այս տարվա հոկտեմբերի 23-ից 25-ը հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտումը միջազգային գիտաժողովը ինյական The International Recognition of the Armenian Genocide Memorial Political and Geopolitical Stakes of Decades Long Unfinished Struggle հայերի դեմ իրականացված ցեղասպանության միջազգային ջինաչմը տասնամյակների անավարտ պայքարի հիշողության քաղաքական ու աշխարհաքաղաքական ուղենիշներն թեմայա։ Գիտաժողովը կազմակերպվելու է հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամի ու Պատիայի համասարանի Ֆրանսիա Memoir Identité Marginalité Մոնդ օքսիդենտալ կոնտամպողեն, հիշողություններ, ինքնություններ, մարգինալներ, ժամանակակից արմենյան աշխարհում լաբորատորիայի կողմից բարձրագույն կրթության ու գիտության կոմիտեի հայ գիտական ուսումնասիրությունների ու հետազոտությունների ազգային ընկերակցության National Association of Armenian Studies and Research եւ Հայաստանում ֆրանսիական համալսարանի աջակցությամբ։ Գիտաժողովին աշխատանքային լեզուն անգլերենն է։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա դեպքում նախատեսալ շնորհակալություն շադրության հետ ի պնդկացիք։